Ես հակառուս չեմ, բայց ես հայաստանամետ եմ ու հայամետ եմ։ Եվ ես իմ բոլոր որոշումների հիմքում դնելու եմ իմ երկրի շահը։ Իմ երկրի շահը միշտ բարձր է լինելու իմ անձնական շահից, իմ պաշտոնի շահից, եւ ես այնպես եմ միշտ անելու, որ իմ ոչ մի քաղաքացի, որ ինձ վստահել է, հանկարծ որևէ անգամ գլուխը չկախի իմ համար, ամոթով չզգա, որ ինքը քվեարկել է ինձ համար, որ մենք բոլորով կառուցենք միասնական արդար, ուժեղ եւ ունենանք խաղաղ պետություն։ Եվ Ռուսաստանի հետ հարաբերությունները, ինչպես արդեն ասացի, պետք է լինեն ֆունկցիոնալ, պետք է լինեն արդյունավետ։ Մենք պետք է Ռուսաստանը այս տարածաշրջանում կարևորագույն պետություն է եւ աշխարհում կարևորագույն պետություն է։ Մենք դա պետք է նկատի ունենանք։ Մենք ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, ռուս ժողովրդի հետ դարավոր բարեկամություն, մշակութային կապերով կապված։ Մեր սփյուռքը, տեսեք, ինչքան սփյուռք ունենք այնտեղ, չէ՞։ Բա նրանց իրավունքների հարցը, նրանց հետ համատեղ աշխատելը, զարգանալը, սա շատ կարևոր է, բայց մենք պետք է լավագույնը վերցնենք աշխարհից։